Հետվճարի ծրագրի գործողության ժամկետը առաջարկում ենք երկարաձգել եւս 1 տարով, մինչեւ 2026 թվականի դեկտեմբերի 31-ը, միաժամանակ շահառուներին հնարավորություն տալ անկանխիկ վճարումներից ստանալ ավելի մեծ թվով, մեծ չափով հետվճար։ Այս նպատակով առաջարկում է հետվճարի հաշվարկման համար 2026 թվականի հունվարի 1-ից հետո կատարված անկանխիկ վճարումների նկատմամբ կիրառվող 12%-ը ավելացնել եւ սահմանել 20%, իսկ հետվճարի առավելագույն չափը 6000 դրամից դարձնել 10,000 դրամ։ Ուզում եմ որոշակի վերջի վիճակագրություն ներկայացնել, պարոն վարչապետ, ձեր թույլտվությամբ։ Ուրեմն միայն 2025 թվականի հոկտեմբեր ամսվա տվյալներով հետեւյալ պատկերն ունենք։ Ծրագրի շահառուների թիվը 366,432 է եւ աճը նախորդ ամսվա համեմատ 3,6%, այսինքն մենք տեսնում ենք տենդենց աճի։ Անկանխիկ գործարքների հանրագումարը 14 միլիարդ 768 միլիոն դրամ եւ աճը 6,9%։ Մեկ շահառուից ստացած հետվճարի միջին չափը 4157 դրամ, աճը 2,8% եւ ստացված հետվճարի ծավալը 1 միլիարդ 523 միլիոն դրամ, աճը 6,5%։ Նորից եմ կրկնում, խոսքը հոկտեմբեր ամսվա մասին է։ Ուզում եմ նշել նաև, որ նոյեմբեր ամսվա ցուցակներով կենսաթոշակ եւ նպաստ ստացող շահառուների թիվը կազմել է 661,811, որից 600,126-ը իրենց կենսաթոշակը կամ նպաստը ստանում են անկանխիկ եղանակով եւ հետեւաբար այս 366,000 այս ծրագրի շահառուների թիվը կազմում է անկանխիկ ստացողների 61%-ը։ Եւ մենք մեր քաղաքականություններով ըստ էության խթանում ենք, որ այդ թիվը աճի։ Եւ մի ամփոփ թիվ ուզում եմ ներկայացնել ծրագրի մեկնարկի պահից մինչ օրս իրականացվել է կենսաթոշակային քարտերով 314 միլիարդ 194 միլիոն դրամի անկանխիկ գործարք եւ հետվճարի տեսքով շահառուներին հետ է վերադարձվել 30 միլիարդ դրամ։ Մինչ օրս ուրիշ թվեր էլ իհարկե կա ձեռքի տակ, օրինակ, որ միայն այս տարի մենք արդեն վերադարձել ենք 13,5 միլիարդ դրամ, չհաշված նոյեմբեր եւ դեկտեմբեր ամիսները, իսկ 2024 թվականին դա եղել է 16 միլիարդ դրամ, այսինքն աճը ակնհայտ է եւ մենք տեսնում ենք քաղաքացիների հետաքրքրվածությունը եւ նաեւ հաշվի առնելով մեր նախորդ նիստին ընդունած որոշումը, որով մենք ըստ էության ամեն ինչ դարձնում ենք անկանխիկ, նույնիսկ այս մեր 60,000 քաղաքացիներին կվճարենք կենսաթոշակները եւ նպաստները անկանխիկ եղանակով, ես կարծում եմ, որ կրկին կունենանք թվերի ավելացում, ինչը ըստ էության կենսաթոշակների կամ նպաստների ավելացում է նշանակում։ Միջին ավելացումը հաշվի առնելով այս մեր թվերը 3,5-4 հազար դրամի շրջանակներում կլինի, բայց յուրաքանչյուր ավելացող մասը ավելացող մասը, բայց յուրաքանչյուր